Բարև ձեզ, հարցնագրեմ, որ այստեղ լսեցի մի քանի բաներ, որոնք հետ կտրականապես համաձայն չեմ, սկսած վերնագրից, որ սահմանադրության փոփոխությունները օրվա հրամայական ձևակերպումն է, իրականում օրվա հրամայականը բոլոր երիտուտ ունեցողները գրեթե իրենց խոսքում արձանագրեցին քաղաքական մշակույթի փոփոխությունը և դրա կրողը այսօր քաղաքական մեծամասնության փոփոխությունն է, որ կարող է բերել նաև այդ փոփոխություններին։ Դուք խոսում եք կամ ներկայացում է, թե իբր սահմանադրությունն է մեղավոր, որ փոխզսպումների մեխանիզմ չկա, ավելի սահմանադրությունն է մեղավոր, որ ընդդիմությունը զրկված է հնարավորություններից, բայց այդ սահմանադրության պայմաններում այս խորհրդարանում մենք ենք աշխատում, և ես կարող եմ բերել մի քանի օրինակներ, որտեղ դուք տեսնեք, որ սահմանադրության ամրագրված հստակ դրույթը ուղղակի ոտնակող է արվում մեծամասնության կողմից, ընդ որում այդ դրույթի պաշտպանությանը ուղղված նաև քրեական օրենսգրկում հոդված էլ կա, ու որևէ մեկը պատասխանատվություն չի կրում։ Հիմա ինչ ուզում եք գրեք սահմանադրության մեջ այդ դեպքում, եթե իշխող ուժը չունի այդ պատասխանատվությունը, չեք կարող սահմանադրության վրա մեղք գցել, մեղք բարդել։ Եվ վերջո, պարոն Սակունց, 17 թվականին առաջին անգամ տեղ ունեցավ ընտրություններ այս նույն սահմանադրության պայմաններում, և նաև մեր IFC, ոնց էր կոչվում ներողություն, ներկայացուցիչին եմ ուզում դիմել, առաջին անգամ ընտրություններ, պարոն Ազվանյան, նաև դուք, առաջին անգամ այս պայմաններում տեղ ունեցավ 17 թվականին ընտրությունները, այնտեղ իշխող ուժը, հանրապետականը, ստացավ ընտրողների 49%-ը, այո, մանդատների վերաբաշխման արդյունքում էր, որ 54 եղավ, այսինքն չանցածների շնորհիվ եղավ, 54%, բայց ոչ ավելին, իսկ դրանից հետո փողոցից եկած իշխանությունը ընտրություններով արձանագրում է մի դեպքում 70%, մյուս դեպքում 53%։ Եթե սահմանադրությունը գրված ներ մեկ ուժի համար, որը հավերժացներ իր իշխանությունը, պարոն Սակունց, այդքան հեշտ փողոցը կվերցներ իշխանությունը, չէ, այսինքն խոսքը բացարձակապես սահմանադրական կարգավորման մասին չէ, այլ իշխող ուժի և բոլոր ժամանակների իշխող ուժի վարքագծի մեջ է։ Սահմանադրությունը չի կարող զսպել, չի կարող կասեցնել, արգելել պատգամավորին, որ ինքը հանցագործություն չանի, որովհետև եթե այդ պատգամավորը ենթադրյալ հանցագործություն է անում, և այդ հանցագործության համար մեծամասնությունը չի զրկում նրան անձեռնմխելիությունից, ինչ ուզում եք գրեք այդ սահմանադրության մեջ, պարզապես չի անում։ Այսօր քաղաքական մեծամասնությունը բոլոր սահմանադրական ինստիտուտները զավթել է, վերցրեք դատական իշխանություն, դուք ասում եք, և դրական է, որ խոսեցիք այդ մասին, 2020 թվականի սահմանադրական փոփոխությունների մասին, չէ, ասեցիք ջատագով սենց կպած գնում են, գիտեք ինչի, նախ որովհետև անհրաժեշտ էր սահմանադրական դատարանը վերցնել, առաջին, երկրորդ, իրենք այն ժամանակ ունեին 2/3-ը, այս խորհրդարանում քաղաքական մեծամասնությունը 2/3-ը չունի այնուամենայնիվ, ունի մի պատգամավորով պակաս, որը տվյալ դեպքում անկախ պատգամավորի կարգավիճակ ունի, և որը կարող է, հա, չգիտեմ, ժամանակի ցանկացած պահին կարող է և անհրաժեշտ քվեարկություն ապովի կամ մեղ չվերցնել մի վրա, կարող է և չապահովի, բայց այնուամենայնիվ այս երկու պատճառով էր, որ իրենք ջատագովում էին և սենց գնում էին առաջ, բայց տեսեք, գլխավոր դատախազություն, գլխավոր դատախազ, քննչական մարմիններ, դատական համակարգ, բարձրագույն դատական խորհուրդ, վճռաբեկ դատարան, սահմանադրական դատարանին արդեն անդրադարձանք, անկախ պետական մարմիններ, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողով, խոսքի ազատությունը երաշխավորող, և այլն, միակ
նշանակումները կատարվում են իրանց կողմից, նույնիսկ որևէ այլ ընտրանկային թեկնածու, երբ որ դու առաջադրում ես եւ երաշխավորվածը, որ դու կարող ես առաջադրել, հանդիպում է մեծամասնության բացարձակ անտարբեր կամ դեմ արտահայտություններին։ Ավելին, խորհրդարանում մենք լսել ենք նաև այնպիսի գնահատականներ թեկնածուներին, որոնք ցույց են տալիս, որ պատգամավորները մեծամասնության ուղղակի խախտելով սահմանադրական արգելք հանդիսացող խտրականության նորմերը, անցյալի քաղաքական գործունեության վերաբերյալ ներկայումս քվեարկություն են կազմակերպում։ Այն պայմաններում, երբ որ այդ անձի վրա պահանջները, օրինակ, որ չպետք է զբաղվի քաղաքականությամբ եւ այլն, տարածվում են նշանակումից հետո եղած իրավիճակի վրա։ Բայց հենց որ իրենցն է վերաբերում, իրենց թեկնածուին է վերաբերում, պրոբլեմ չկա, որ ինքը անցյալում քաղաքական ակտիվ գործունեությամբ է զբաղվել, կենտրոնական տրական հանձնաժողովի անդամ, բարձրագույն դատական խորհրդի մեջ նախարարների կարգավիճակով գնացին եւ նաեւ որպես քաղաքական կուսակցության անդամներ, վճռաբեկ դատարանի գործող պատգամավորներ նշանակվեցին, այսինքն սրանում սահմանադրությունը ինչու՞ն է մեղավոր։ Չկա այստեղ մեղքի բաժին սահմանադրության, կա քաղաքական ուժի վարկագծի եւ պատասխանատվության, հաշվի տվողականության ընկալման եւ ներկայացման հարց։ Եթե մենք կարող ենք այնպես ձևակերպում տալ, որ այդ հաշվի տվողականությունը այնպիսի զսպման համակարգ ունենա, որ մեծամասնությունը ամոթուց գետին մտնի կամ ինքնախարազանմամբ զբաղվի, եթե չի պահում այս կանոնը, ձևակերպում գտնենք տանք, բայց չկա այդպիսի բան։ Հիմա անդրադառնամ կոնկրետ այս երկու հարցերին, դիտեմ ասեմ նաև ձեր կողմից բարձրացված մի քանի հարցեր, այսօր էլ հնարավոր կարգավորել օրենսդրական մակարդակով առանց գտնելու սահմանադրությանը, որտեղ սահմանադրության փոփոխությունները մեր համար, այո, այսօր մերժելի օրակարգ են, որովհետև ոչ միայն այն պատճառով, որ պարզապես սահմանադրության մակարդակում չկա այնպիսի էական խաթարում, որը աղավաղում է ամեն ինչ, այլ որովհետև, ինչպես Եվրոմիության ներկայացուցիչը ցավոք սրտի գնաց, ոնց որ ելույթ ունեցավ եւ գնաց, այո, երբ որ քաշնամին է ուզում սահմանադրության փոփոխություն, դու չես կարող այդ օրակարգի մեջ մտնել։ Եթե մենք ինքներս ուզում ենք ինչ-որ բան փոխել, այո, դա պետք է լինի ներառական, դա պետք է լինի հիմնարար, դա պետք է լինի մանրամասը քննարկումների հիման վրա եւ ոչ այն օրակարգով, ինչ օրակարգով, որ այսօրվա իշխող մեծամասնության քաղաքական ղեկավարը, կառավարության ղեկավարը եւ նաեւ բազմաթիվ ԿՊ-ականեր խոսում են դրա մասին, մեր անկախության հռչակագրի հանելու եւ դա ընդհանրապես մերժելի թեմա է, չի կարելի ընդհանրապես այդ թեման օրակարգ բերել։ Եվ ես գիտեմ, որ դուք եք ոնց որ այդ գծի մեջ, որ չի կարելի այդ ձևով քննարկման առարկա դարձնել։ Բայց տեսեք, այսօր ոչ մի բան չի խանգարում, որ մենք ընտրական օրենսգրկում, եթե ես չեմ սխալվում, պարոն Լեյրոնը խոսեց ընտրական օրենսդրության մասին, հենց ընտրական օրենսգրկում է փոփոխությունները անենք, ինչի մասին խոսում ենք, հա, պարզ համամասնական համակարգի մասին։ Սահմանադրության 89-րդ հոդվածը որևէ սահմանում չի տալիս, թե ինչ բան է կայուն խորհրդարանական մեծամասնությունը։ Ընտրական օրենսգիրքը տալիս է ընդամենը բաշխման բանաձև։ Սահմանադրության 89-րդ հոդվածը խոսում է երկրորդ փուլի մասին, նորից չսահմանելով, թե դա ինչ է, ավելին դրա ամբողջ չափանիշները թողելով ընտրական օրենսդրության վրա։ Ինչն է խանգարել, որ մենք այս հարցը ոչ թե բերենք որպես սահմանադրության փոփոխության հարց, այլ ընտրական օրենսգիրք, եթե այդ կամքը կա։ Իդեպ 21 թվականին, երբ որ փոփոխությունը արվել է, այդ նույն պարոն Մազբանյան արատավոր ձեր բնութագրմամբ բանաձևը շարունակել է մնալ։ 21 թվականին ընդամենը 54%-ն իջել է 52-ի, հարաբերական մեծամասնությանը տվել է իրավունք առաջինը կոալիցիա ձևավորելու, եւ եթե 9 օրվա մեջ չկարողացավ ձևավորել, ապա նոր մյուս ուժերին, այսինքն այսինչ մոտեցում է, եթե այտենց ցանկություն կա, այսօր կարանք այդ փոփոխությունները անել, ընտրական օրենսգրքում դնել պարզ համամասնական ընտրակարգի համակարգով, տալով նաև ուժերին էլ այդ հնարավորությունը, որ նախընտրական նախկոալիցիաները հստակ լինի, իսկ եթե հետընտրական կոալիցիաների գաղափար կա, հիմնական
փոփոխության նպատակը պետք է լինի այն ու ամենայնիվ ընտրողի թիկունքում համաձայնության չգալը, բացառելը։ Եթե մենք այդ կոնցեպտի ներքո ենք գործում, այսօրվա ընտրական օրենսգրքում կարող ենք բազմաթիվ փոփոխություններ այո անել։ Ինչի է առաջացել երկրորդ փուլի գաղապարը։ Ես ինքս էլ եմ ակտիվ եղել եւ պատրաստ եմ այդ պատասխանատվությունը կրել, պարոն Սակունց։ Ինչպես գրում եք, իհարկե պատասխանատվություն։ Չէ, պատասխանատվությունը չենք գրում, բայց պատրաստ ենք գրել։ Գրում ենք հետևանքները ուրիշ բանի։ Հա։ Բայց այսօրվա եղած ընտրական օրենսգրքի այդ փոփոխությունները հնարավորություն կտան, բայց այս քննարկման պատկերի հիման վրա կատարել այդ փոփոխությունը, որպեսզի որևէ ուժ չմտածի, որ այնուամենայնիվ ինքը պետք է 54% կամ 70% քվե ունենա, որպեսզի իր ծրագրերը իրականացնի։ Հիմա տեսեք, իդեպ երկու ընտրություններում հակառակը այս դրույթը միջալու ծոկնել է, որպեսզի ԿՊ-ն չստանար 80% պատգամավորական տեղեր։ Գոնե 2/3-ով բավարարվեր առավելագույնը։ 2018-ի դեկտեմբերից մինչև 21-ի հունիսը ինքն ունեցել է 2/3 եւ ավելի, հա, հնարավորություն, բայց սահմանափակվել է 2/3-ով, որտեվ օրենսգիրքը այդ սահմանափակումը դրել էր։ 21-ից հետո ինքը չուներ 2/3-ը տեղերի 2/3-ը։ Ուներ մեծամասնությունը 53-91, հա, ընդհանուր քվեարկության մասնակցողների, բայց չուներ 2/3-ը, ինքը մեծ ուրախությամբ 2/3-ը կվերցներ, էս սահմանադրությունը կփոխեր իր ուզած ձևով, դուք հանգիստ եղեք այդ մասով, իրենց ախորժակին որևէ խնդիր չկա, իրենք բավարարում են իրենց ախորժակները այդ մասով։ Գործընկերներ, ես մեր դիրքորոշումը փոխանցելով հարցանագրում եմ հետևյալը։ Այո, բազմաթիվ հարցեր կան, որոնք օրենքների մակարդակով կարելի է շտկել, եթե մեր նպատակը ժողովրդավարական ավելի արդյունավետ համակարգ ունենալն է։ Բայց քանի որ մենք գործ ունենք մի իշխանության հետ, որի համար ժողովրդավարությունը խոսքից հենքում չի անցնում գործնականի, ավելին, գործնականում նրանք կիրառում են ուղիղ ամենահակաժողովրդական, ժողովրդավարական մեթոդները, այս ուժի հետ քննարկել ժողովրդավարական մեթոդ գործադրելը կամ ներդնելը անիմաստ զբաղմունք։ Եթե ձեզ հաջողվի որպես քաղաքացիական հասարակություն, մենք միայն ուրախ կլինենք։ Ես բազմաթիվ օրինակներ կարող եմ բերել, երբ որ առաջարկել ենք նույնիսկ երկխոսություն քաղաքական մեծամասնության հետ, հայտարարության նախագիծը համատեղ մշակենք, որտեղ անդադ մեղադրում էին, ասում են, հայտարարություն եք մշակում, մեզ բանի տեղ չեք դնում, մեծամասնությունը մենք ենք, շատ լավ, ուղարկում ենք իրանց, ասում ենք, խնդրում ենք այստեղ նայեք։ Ոչ միայն մերժումը կար չորով, հա, այլ նաև դրա փոխարեն իրանք մի հատ ուրիշ հայտարարություն են հանում դնում շրջանառության մեջ, ասում են, դե եկեք միացեք մեզ։ Այսինքն չկա այդ երկխոսության հնարավորությունը, ավելին երկօրինակ է դերեմ եւ ավարտեմ խոսքս։ Քննադատում ենք եւ ճիշտ ենք անում մեր պատմության, պարլամենտական պատմության ընթացքում ազգային ժողովի բոլոր ժամանակներում գործունեությունը, բայց կհիշեք, բացի ԿՊ-յական իշխանությունից, նույնիսկ Արարատ Միրզոյանի ժամանակ կար երկխոսություն։ Հիմա Ալեն Սիմոնյանի կողմից երբևէ որևէ անգամ քաղաքական խորհրդակցություն հրավիրվել է, այդքան տեսնում եք, ձեր աչքի առաջ է կատարվում պարլամենտում այդ անցանկալի դրսևորումները, իրար հայոյելը, իրար վրա հարցակվելը, մի հատ էլ ՊՊԾ-յական գնդի զինվորական ստորաբաժանման կազմակերպված գրոհը, այսքան ժամանակ ազգային ժողովի նախագահը նույնիսկ այդ իր պարս տարական սահմանադրական եւ օրենքով, ազգային ժողովի կանոնակարգ օրենքով նախատեսված լիազորությունը չի իրականացրել, քննարկման չի հրավիրում։ Գիտեք ինչի՞, շատ պարզ պատճառով, որովհետև քաղաքական ղեկավարը Նիկոլ Փաշինյանը հրահանգավորել է իրեն ոչ մի ձևով չմտնել որևէ քննարկման դաշտ, ճնշել մինչև վերջ, ընդդիմությունը չի կարող խոսք ունենա, քանի դեռ իրանք իշխանության են։ Եթե պետք է խոսեն, հիշեցրեք իրենց անցյալը, թալանը, նախկինները եւ այլ եւ այլ։
սա քաղաքական մշակույթի բացառում է, այլ ոչ թե սահմանադրական կարգավորումների։ Այլ կերպ ասած, մենք ունենք ոչ թե սահմանադրության, այլ իսկապես սահմանադրականության հարց, այսինքն եղած նորմերը իրական կյանքում գոնե գործադրելու հարց, նոր դրանց հետո մտածենք փոփոխության անհրաժեշտության մասին։ Օրինակ, ամրագրված սկզբունքը, հանրային իշխանությունը սահմանափակված է մարդու հիմնական իրավունքներով որպես անմիջականորեն գործող իրավունք։ Ցույց տվեք մի հանրային իշխանության որևէ սուբյեկտի, որ այս նորմը պրակտիկ կյանքում գործադրում է, չեք գտնի, ուղղակի չեք գտնի, որովհետև այս անպատասխանատվության միջավայրը ձևավորվել է ոչ թե սահմանադրական նորմերի ենթադրյալ թերություններով, այլ առաջին հերթին ու հիմնականում քաղաքական ուժի անպատասխանատու անհաշվետվողունակ վարկագծով։ Առաջին օրակարգի հարցով ես կանը, թեև երկրորդին էլ կարայ անդրադառնայի, բայց դա թողեմ հաջորդի։ Հետո խնդրում եմ, շնորհակալություն պարոն Մինասյան, ես առաջարկում եմ